Հարգելի գործընկերներ, ես եւս մեկ անգամ երկրորդելով Գեղամանուկյանի հայտարարությունը ուզում եմ հիշեցնել, ընդգծել, կարևորել, որ մենք 3 ամբողջ օրվա ընթացքում փորձում ենք հասնել նրան, որ հրավիրվի արտահերթ նիստ կարևոր հարցերով սահմանում տիրող իրավիճակի, բայց մեզ մեղադրեցին ինչ-որ թղթաբանության մեջ, թերի թղթեր ներկայացնելու եւ չգիտեմ ինչի մեջ, հավանաբար շատ ավելի կարևոր հարցեր ունեին քննարկելու, մենք այն պահին, երբ որ մարտեր էին ընթանում Հայաստանի Հանրապետության տարածքում, մենք տեսնում ենք, որ ազգային ժողովում իսկապես զավեշտալի պատկեր էր, քննարկվում էր սնդիկի մասին օրենքում փոփոխություններ կատարելու հարցը, քննարկվում էր կենդանների մասին օրենքում, չգիտեմ ինչո՞ պաշտպանության հավելյալ միջոցներ երևի ձեռնարկելու հարցը, իսկ նույն այդ րոպեներին Հայաստանի Հանրապետության սահմանում տեղի էին ունենում մարտեր։ Եվ հենց առավոտյան նաև դա հիմնավորելով մենք հայտարարեցինք, որ բոյկոտում ենք այս քառորյան, որովհետև ունենք շատ կարևոր հարցեր եւ ցավում եմ, որ մեր հայտարարությունը ըստ էության ապացուցվեց գործողություններով։ Միայն բոյկոտելով հարցը լուծվելու է։ Մենք բոյկոտելով միայն իհարկե հարցը չի լուծվելու եւ մենք չենք ընտրել պայքարելու միայն բոյկոտի գործիքը, ես պարզապես ներկայացրեցի իրավիճակը, որը երեկվանից ստեղծվել է եւ ընդգծեցինք, որ այն ինչ հիմա կատարվում է այս դեռներից ներս չի համապատասխանում այն իրավիճակին, ինչ որ գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում։ Մեր հետագա քայլերի հետ կապված, քանի որ նաև այս պայդրությամբ մենք չունենք ամբողջական տեղեկատվություն, թե իսկապես ինչ պատկեր ունենք սահմանին, մենք չունենք հստակ զոհերի թիվ, չունենք հստակ վիրավորների թիվ, կորցրած տարածքների թիվ, այս պայդրությամբ կոնկրետ հայտարարելու, թե ինչ կոնկրետ ինչ գործողությունների են գնալու, այս պահին ցավոք լիազորված չեմ եւ չեմ կարող հայտարարել, բայց մի շատ կարևոր բան եմ ուզում ընդգծել։ Ինձ մոտ տպավորություն է եւ որ սեպտեմբեր 27-ի առավոտն ենք մենք ապրում։ Գոնե ինձ մոտ տպավորությունը այդպիսին է։ Եվ տպավորությունը, որ մենք էլի նույն սցենարն է բեմադրվում։ Էլի տարածքներ ենք կորցնելու, էլի զոհեր ենք ունենալու, վիրավորներ ենք ունենալու եւ հանկարծ տեսնելու ենք, որ նորից նոր փաստաթուղթ է ստորագրվելու, նոր կապիտուլյացիոն ակտ է ստորագրվելու եւ պատճառաբանությունը իհարկե հետեւյալն է լինելու, բայց ինչ անեի, թողեի 2 միլիոն, չգիտեմ, 3 միլիոն մարդ հայտնվեր հետ կապված, կարող է լինի նաեւ այս։ Գիտեք, ես չգիտեմ, որ Նիկոլ Փաշինյանը գավառական ներողություն եմ խնդրում այդ բառի համար, գավառական շուստրությամբ ինչ բանակցություններ է վարում մեր գործընկերների հետ եւ նաեւ օպերատիվ կապով Ադրբեջանի հետ, ինչ խոստումներ է տալիս Ալիևին, Էրդողանին, չգիտեմ ինչ է խոսում օրինակ Պուտինի հետ, հետո փոխում է իր որոշումները, մենք կարող ենք միայն դրանք ենթադրել, բայց ես նորից եմ կրկնում, այն պատկերը, որը որ ունենք այսօր, եւս մեկ անգամ կասկածի տեղիք եւ առիթ է տալիս, որ տեղ է ունենում սեպտեմբերի 27-ի իրավիճակի պատկերի կրկնություն։ Գուցե նույն ոչ նույն մասշտաբներով, բայց տպավորությունը այդպիսին է։ Նոր տարածքներ զիջելու որևէ նոր փաստաթղթի ստորագրում։ Ահա, տպավորությունը այդպիսին է։ Խորհրդարանում ասուլիսներ տալով, հայտարարություններ անելով, ինչ խնդիր է լուծել, այսքան կարողանալու եք իրավիճակի վրա ազդել, թե պարզապես ընդդիմությունը սпасելու է տեսնի իշխանությունը հերթական ինչ կարելի անել։ Այսքան ընդդիմությունը երկրում չի կարողանում որևէ հարց լուծել, միայն հայտարարություններ, ասուլիսներ, սա ինչ է տալու։ Չէ, ես ուզում եմ ուղղակի ձեզ հիշեցնել, որ մենք ընդդիմություն ենք, մենք իշխանություն չենք։ Ես անկեղծ եմ ասում, ձեր հարցադրումը լիովին ընդունելի, ընկալելի կլիներ, եթե այստեղ կանգնած լիներ իշխանության ներկայացուցիչը։ Ներեցեք, Նիկոլ Փաշինյանը ընդդիմադիր էր, նա ճանապարհներ փակելով եւ այլ գործիքակազմերով հասավ իշխանության։ Այս իրավիճակում դուք առաջարկում եք մենք գնանք ճանապարհ փակենք։ Դուք ասում եք բոլոր գործիքակազմերը կան ձեր օրակարգում։ Չէ, բայց այս իրավիճակում, երբ որ հիմա մարտեր են ընթանում, մենք գնանք ճանապարհ փակենք։ Չէ, ես այն հարց եմ ուզում։ Չէ, դուք ասում եք նա բոլոր գործիքակազմը կիրառում էր, իսկ ի՞նչ գործիքակառում էր։ Ոչ, հարգելի գործընկերներ, իհարկե ոչ, դրա համար ես հայտարարեցի ի պատասխան Մարգարիտայի հարցի, որ այս պահի դրությամբ այս վարկյաններին ես չեմ կարող հայտարարվել եւ լիազորված չեմ հայտարարել մեր հետագա քայլերի եւ գործողությունների մասին, որոնք բնականաբար լինելու են, բայց մեղմ ասած անադեկվատություն է գնալ որևէ
փողոց փակել է այս պայմաններում, անկեղծ ասած, ձեր հարցը չհասկացա։ Փողոցում պայքար այլ քայլեր, այսինքն։ Չենք պատրաստվում հիմա այս պայմաններում գնալ եւ փողոց փակել, երբ որ մեր սահմանների մարտեր են ընթանում։ Ես դրա արդյունավետությունը չեմ հասկանում։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, Մարգարիտա, տեղեկություններ ունենք, բայց ես շատ կնմանվեմ հայկական ժամանակին, եթե ես հիմա ասեմ, որ մեր տեղեկություններով այսքան զոհուն ենք եւ այսքան վիրավորուն ենք։ Թույլ տվեք պատկան մարմինները դա հայտարարեն եւ կամ ապացուցվի կամ հերքվի այդ տեղեկատվությունը։ Հիմա պատասխանատվություն ինձ վրա վերցնել մեր տեղեկություններով լուրեր հրապարակելու, այդ կարծում եմ նորմալ գործելավոր չէ։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ երեք կրկին կալանավորվել է Արթուր Սարգսյանը, Սիսիանի նախկին քաղաքապետը, Հայաստան Դաշինքի պատգամավոր, եւ այսօր մենք տեսնում ենք ինչ իրավիճակ է առհասարակ Սյունիքի մարզում։ Այո, անգամ պատշաճ ծանուցված չի եղել, եւ մեր են բոլոր գնահատականները, որ Սյունեցի համայնքապետերը նաեւ մեկուսացվում են եւ նաեւ թիմ ընտրությունների ժամանակ ամբողջ վարչական ռեսուրսը գործի էր դրվել թույլ չտալու ոչ կպական համայնքապետերի վերընտրվելը, եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ ինչ որ պայմանավորվածություններ, հավանաբար օպերատիվ կապով, ինչ որ պայմանավորվածություններ ունի Նիկոլ Փաշինյանը Ալիևի եւ Էրդողանի հետ, կամ ինչ որ պայմանավորվածություններ է ձեռք բերել մեր դաշնակիցների հետ, գործընկերների հետ, եւ հիմա փորձում է այն մատուցմամբ տալ, ինչպես ինքներ ձևակերպել, որ հետո իրեն դավաճան չասեն։ Այսինքն հնարավորինս չզոհացվում են այն մարդիկ, ովքեր որ ջոկատներ կկազմեին ըստեղության։ Արթուր Սարգսյանը 3, Արթուր Սարգսյանը 3, պատգամավոր Արթուր Սարգսյանը վերցրել է իր մանդատը, ձեր աչքի առաջ եկել է, այստեղ նստել է առանց անձեռնմխելիություն զրկվելու, առանց պատշաճ կարգով ծանուցվելու անգամ նիստի մասին նորից կալանավորվել է։ Ու այսօր մենք տեսնում ենք Սյունիքում ինչի։ Իհարկե պատահական չի։ Եթե դուք կարծում եք, որ այսքան շատ պատահականություններ կարող են լինել, որ Արուշ Արուշանյանն է կալանավորված, մյուս համայնքապետերն են կալանավորված, եթե դուք կարծում եք պատահականությունը պարզապես, որ Սյունիքը գլխատված է, ես չեմ կիսում այդ տեսակետը։ Դուք խոսում եք, որոնք են լինելու ձեր գործողությունները այս իրավիճակի դեմ։ Արգել գործընկերներ, ես արդեն այս պահի դրությամբ ես ասացի, որ մենք գործողությունների եւ մեր անելիքների մասին կհայտարարենք այս պահի դրությամբ, ես որևէ հայտարարություն այս պահին չեմ կարող ասել, զուտ նաեւ իրադարձային ամբողջացնելու կարիք ունենք նաեւ ինֆորմացիա։ Այսինքն խմբակցությունը դեռ պետք է քննարկի վերջնական ինչ-որ որոշում։ Դեռ չպետք է քննարկի խմբակցությունը, անցած քննարկումների եւ ինֆորմացիան ստանալու եւ վերլուծելու եւ նաեւ իր կապերով փորձում է իսկապես հասկանա, թե ինչ իրավիճակ է այս պայդրությամբ, քանի զոհ ունենք, ինչ տարածքային կորուստներ ունենք, անդառնալի անդառնալ չէ, եւ ամենակարևորը, ինչ փակ թաքուն պրոցեսներ են ընթանում այս ռազմական գործողությունների յետևում, այլ կերպ ասած, նորից են ուզում կրկնել, չլինի այնպես, որ մենք նորից կանգնենք իրավիճակի առջև, երբ որ Նիկոլ Փաշինյանը հայտարարի, որ ես ստորագրել եմ այսինչ փաստաթուղթը, որ փրկեմ օրինակ երևանցիներին, չգիտեմ, վանաձորցիներին օրինակ փրկեմ։ Նոր նոյեմբերի 9-ն է լինելու, այսինքն նոր փաստաթուղթը նկատի ունենք ստորագրվելու։ Այս պայդրությամբ ստորագրվել է։ Եվ հետո արդարացնելու համար, որ ստորագրեցի, որ փրկեմ օրինակ երևանցիներին, այս պայդրությամբ պատկերի տեսանկյունից ես իմ խոսքի սկզբում եմ ասացի, պատկերը շատ նման է սեպտեմբերի 27-ի եւ առասարակ 44-օրյայի պատկերին։